Սնունդը գցել են գետնին և ստիպել են ուտել։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը բազմաթիվ փաստեր է ներկայացրել Ադրբեջանում հայ գերիների խոշտանգումներից։ Սեպտեմբերի 8, 2021 թվական, Երևան, Արմեն Պրեսը գրում է, 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում ադրբեջանական զինուժի կողմից գերեվարված հայ զինծառայողները և քաղաքացիական անձին ենթարկվել են համակարգված ֆիզիկական և հոգեբանական խոշտանգումների։ Արմեն Պրեսի հաղորդմամբ այս մասին Արմենիա Մարիո Թյուրանոցում հրավիրված ասուլիսին հայտարարեց Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը, ներկայացնելով իրավապաշտպանների կողմից կազմված արտահերտ զեկույց, որը վերաբերում է Ադրբեջանի պետության պատասխանատվությանը հայ գերիների իրավունքների կոպիտ խախտումներին, ադրբեջանական զինված ուժերի կողմից նրանց խոշտանգելուն և անմարդկային վերաբերմունքի ենթարկելուն, գերեվարման պայմաններին քաղաքացիական անձանց իրավական պաշտպանությանը։ Թաթոյանն ընդգծեց, որ հայ ռազմագերիների խոշտանգումները հիմնված են եղել էթնիկ խտրականության, այսինքն գերիների հայ լինելու հանգամանքի վրա։ Իհարկե, ամենադաժան վերաբերմունքը նոր գերեվարվելուց հետո հատկապես հատուկ ծառայությունների աշխատակիցների կողմից է լինում։ Օրինակ, եղել են դեպքեր, երբ սնունդը գցել են գետին և ստիպել են ուտել, կամ եղել է դեպք, երբ ընդհանրապես 10 վայրկյան ընտվել, հետո սնունդը գցել են աղբի մեջ։ Հաճախ խոշտանգումները եղել են հատուկ մատը վերքի վրա դնելով, ընդ որում այնպես են արել, որ մարդիկ խնդրեն աղաչեն բժշկական օգնություն և սնունդ, որ նոր տան։ Նաև հատուկ սառը ջուր են շփել ցուրտ եղանակին մերկ զինծառայողների վրա, պատուհանը բացած վիճակում, պատմեց մարդու իրավունքների պաշտպանը։ Նախկին գերեվարվածները պատմել են ՄԻՊ-ին, որ երբ Կարմիր խաչից մարդիկ էին գալիս այցելության, նախապես փոխում էին վերաբերմունքը, հատուկ դաժան են վերաբերվել տեղեկություններ ստանալու նպատակով։ Ցանկալի տեղեկությունների շարքում են եղել անձնական տվյալներ ստանալը, ստիպել են, որ Ադրբեջանի ղեկավարությունը փառաբանող հայտարարություններ անեն։ Հայաստանի կառավարության հասցեին նվաստացնող հայտարարություններ։ Ըստ օմբուդսմենի, ստիպողաբար սուտ տեղեկությունների ստացման մասին կան հստակ փաստեր։ Զինվորներից մեկին ստիպել են ասել, որ զանգելանում եղել է հարսանիք և ինքը նռնակով պայթեցրել է, սպանելով 50 ադրբեջանցի։ Թաթոյանի խոսքով հատուկ դաժան վերաբերմունք են ցույց տվել ապրիլյան պատերազմի արցախյան առաջին ազատամարտի մասնակիցների նկատմամբ։ Նաև հատկապես դաժան են եղել այն ռազմագերիների նկատմամբ, ովքեր հրաժարվել են կատարել ադրբեջանցի զինվորների պահանջները։ Հատկապես զազրելի է այն դեպքը, երբ մարդկանց խոշտանգել են հանրության առաջ, օրինակ հիվանդանոցներում, անցնող դառնողները, օրինակ բուժառուները, թեքել են հայ գերիների վրա և դա տեղի ունեցել ադրբեջանի հատուկ ծառայողի ներկայությամբ, տեղեկացրեց Թաթոյանը, նշելով, որ նույնիսկ բժիշկներն են գերիների նկատմամբ բռնություն գործադրել, ռազմագերու մարմնի վրա եռացած ջուր կամ թեյ են լցրել, հետո ծեցել են, որից հետո 21 օր չի կարողացել քայլել։ Պաշտպանի խոսքով ադրբեջանցիները խախտել են նաև ռազմագերիների կրոնական իրավունքները, հավաքելով նրանց խաչերը։ Իրավապաշտպան Սիրանուշ Սահակյանն էլ իր հերթին ավելացրեց, որ երեք հիմնական կառույցներ են իրականացրել հայ ռազմագերիների խոշտանգումները՝ ադրբեջանի ռազմական ոստիկանությունը, քնչական մեկուսարանը և արդարադատության նախարարության ենթակայության ներքո գտնվող մեկուսարանները։ Պատժիչ և նպատակային ծեծը ըստ նրա իր շարունակությունն է ունեցել ադրբեջանի ազգային անվտանգության մեկուսարաններում։ Փայլակ Ռուսյանն իր Facebook-յան էջում գրում է. Երբ դեռ նոր էր համավարակը տարածվել մեր երկրում, անբարոյական լրագրողներն օրը 24 ժամ իրենց ազգադավ եթերներով զառանցում էին, թե մեր տարածաշրջանում համավարակի ցուցանիշներով Հայաստանը առաջին տեղում է, իսկ աշխարհում 10-րդ, մոռանալով, որ մեր տարածաշրջանում մեզ սնող մաֆիան իր թալանչի տեսակով առաջինն է և նրան պետք է գրանցել Գինեսի գրքում խորհրդանում որպես ընդդիմություն հանցագործների նման խումբ ունենալու համար, որտեղ նրանք ավելի վտանգավոր են դարձել։ Դուք նույնիսկ կարողացաք ձեր հանցավոր բանդայի նախկին խոշոր և մանր կոռումպացված մենաշնորները քողարկված ձևով պահպանել, որոնք օրնորի ծաղկում և զարգանում են, իսկ որոշ աֆերիստներ, ունենալով իրենց հանցավոր կապերը ներսում և դրսում, ներդրումների անվանտակ հանդիպում են իշխանության մեջ հարգարժան անփորձ և միամիտ իշխանավորներին և իրենց սրիկայությամբ կարողանում են ձեռք բերել կասկածելի ու վտանգավոր գործարքներ, որից հետո աշխարհով մեկ տարածում եք, տեսեք, դա բրոն վարչապետն է տվել, այնուհետև այդ ներդրումը դառնում է փուչիկ։ Համոզված եմ, որ այդ բոլորի դեմքերը կպատրվի, իսկ ժուլիկները կենթարկվեն պատասխանատվության։ Ավելին, որոշներն էլ 30 տարի ստրուկի նման ծառայելով մաֆիայի կլանին այսօր դարձել են թունդ հեղափոխականներ։ Ժողովուրդ ջան, եղեք առողջ և զգոն, մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, օգոստոսի 24-ին ազգային ժողովում կառավարության գործունեության
հնգամյա ծրագիրը ներկայացնելիս ես արձանագրեցի, որ սահմանակից երկրների հետ հարաբերությունների խորացումը կամ կարգավորումը կառավարության արտաքին քաղաքականության կարևոր ուղություններից է լինելու, և սա արձանագրված է ազգային ժողովի կողմից ընդունված ծրագրում, և այդ ծրագրի իրագործումը ահա դարձել է աշխատանքային նորակարգ մեզ համար։ Ինչպես տեղյակեք, վարչապետի պաշտոնում վերանշանակվելուց հետո ես արդեն հասցրել եմ այցելել Իրան Իսլամական Հանրապետություն, այսօր էլ մեկնում եմ Վրաստան։ Թե Իրանի Իսլամական Հանրապետության, թե Վրաստանի հետ մեր քննարկումների օրակարգում էական դեր է խաղում տարածաշրջանային կոմունիկացիաների զարգացման թեման, և այս համատեքստում կարևորում եմ Հյուսիս Հարավ նախագիծը, որը Իրանի Իսլամական Հանրապետության հետ մեր սահմանը կապում է Վրաստանի հետ մեր սահմանին։ Մեզ համար չափազանց կարևոր է նաև երկաթուղային կապի հաստատումը Ռուսաստանի Դաշնության և Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Այս խնդիրը լուծելու համար Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան երկկողմ ձևաչափով քննարկում ենք կոմունիկացիաների վերաբացման հարցը։ Այստեղ մենք վճռական ենք ջանքեր գործադրել կոնկրետ արդյունքների հասնելու համար, գիտակցելով իհարկե, որ Ադրբեջանն էլ իր հերթին ակնկալում է հաղորդակցություն ստանալ իր արևմտյան շրջանների և Նախիջևանի միջև։ Ավելորդ չեմ համարում հիշեցնել, որ մենք տրամադրված ենք վերականգնել խաղաղ գործընթացը Ադրբեջանի հետ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում։ Կարևորում եմ նաև Ադրբեջանի հետ սահմանազատում և սահմանագծում իրականացնելու օրակարգը, և մենք շարունակում ենք աշխատել դրա համար անհրաժեշտ պայմաններ ստեղծելու ուղղությամբ։ Հույս ունենք օր առաջ ավարտին հասնել մեր գերիների, պատատների և այլ պահվող անձանց Հայաստան վերադարձնելու գործընթացը։ Հարգելի գործընկերներ, պիտի արձանագրեմ, որ Հայաստանի հետ հարաբերությունների հարցին հրապարակային անդրադարձ է կատարել Թուրքիայի նախագահը։ Այդ հայտարարություններում մենք տեսնում ենք Հայաստան-Թուրքիա հարաբերությունները կարգավորելու հայ-թուրքական երկաթուղին և ճանապարհները վերագործարկելու մասին խոսելու հնարավորություն։ Եվ մենք պատրաստ ենք նման խոսակցության, որը վեր նկարագրված ֆոնին կարող է ավելի լայն համատեքստ ստանալ։ Մեծ հաշվով խոսքը մեր տարածաշրջանը արևելքը արևմուտքին, հյուսիսը հարավին կապող խաչմերուկ դարձնելու մասին է։ Ուրախությամբ պիտի արձանագրեմ, որ այս գործընթացին ակտիվորեն աջակցելու հրապարակային պատրաստակամություն է ցուցաբերել Ռուսաստանի Դաշնությունը։ Եվրամիությունը, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները նույնպես հետաքրքրված են այս գործընթացով։ Իսկ Չինաստանի ու Հնդկաստանի շահագրգռվածությունը կոմունիկացիոն նախագծերի զարգացման ուղղությամբ հայտնի է։ Հարգելի գործընկերներ, կրկին հարկ եմ համարում ընդգծել, որ տարածաշրջանի խաղաղությունը և կայունությունը մեր երկարատև ռազմավարությունն է, և մենք մեզ պատասխանատու ենք համարում այդ խնդրի լուծման համար։ Խաղաղությունը, կայունությունը, համագործակցությունը հեշտ հայտարարելի և ցանկալի նպատակներ են, բայց դրանց իրագործման համար խելամիտ մտածված պրագմատիկ ջանքեր են պահանջվում, և Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է նման ջանքեր գործադրել։ Շնորհակալություն, այժմ ես առաջարկում եմ անցնել կառավարության այսօրվա նիստի օրակարգի քննարկմանը։